Հերախոսս կանել եմ, հերախոսս կբերեք, Անդրեմ։ Շնորհակալություն մեծ արգո նախագահող, սիրելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Այսօրվա արտահերթ նիստում քննարկում ենք Հայաստան Դաշնքի կողմից բերված հայտարարության նախագիծը եւ հիմնական ու հարակից զեկուցողները արդեն ներկայացրին եւ խոսեցին մոտեցումների մասին բովանդակային առումով։ Ուստի ես ուզում եմ խոսել այն մասին, թե ինչ պետք է անել այս իրավիճակում եւ հետեւաբար թե ինչ է անում ՀՀ կառավարությունը եւ կառավարող մեծամասնությունը հիմքում ունենալով մեր պետության եւ ժողովրդի շահերը։ Առաջին հերթին մենք պետք է գիտակցենք մեր հնարավորությունները եւ գործենք արկա աշխարհակաղակական իրողությունների առավելագույն հաշվի առնմամբ։ Այս տեսանկյունից չգործելու դեպքում է, որ մենք կարող ենք արկածախնդրության տանել Հայաստանի Հանրապետությունը եւ Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին, քանի որ գործ ունենք առավելապաշտական ձգտումներ ունեցող պետության հետ, Ադրբեջանի հետ, այն էլ ոչ միայնակ, այլ Թուրքիային իր հետ դաշնակից ունեցող։ Շարունակել խոսել նույն կերպ, նույն բառապաշարով, ինչ մինչև 44-օրյա պատերազմը, հավասարազոր է ուղղակիորեն անտեսելուն իրողությունները, որը հղի է մեծագույն ռիսկերով։ Այս ռիսկերը մենք ոչ թե պետք է անտեսենք եւ միջազգային հանրության համար անհասկանալի լեզվով ուղերձներ հղենք եւ դրանով մեծացնենք, այլ ընդհակառակը կառավարենք դրանք։ Այսպիսով, ինչ է նշանակում կառավարել ռիսկը եւ ինչ պետք է անի Հայաստանը։ Երկու բան, պարզ երկու բան։ Մի կողմից դաշնակցի միջազգային հանրության հետ եւ երկրորդ, զորացնի պաշտպանական կարողությունները եւ ուժերի բալանսը վերականգնի, որը զսպող գործոն պետք է հանդիսանա, ես կրկնում եմ, զսպող գործոն պետք է հանդիսանա առավելապաշտական ձգտումներ ունեցող Ադրբեջանի հանդեպ։ Ինչ է արվում այս ուղղությամբ երկրորդ մասով, մեր պետական համապատասխան գերատեսչությունները եւ պաշտոնատար անձինք պարբերաբար տեղեկացնում են մեր հանրությանը, եւ մենք տեսնում ենք, որ ՀՀ կառավարությունը ոչ միայն ֆինանսական առումով մեծ գումարներ է նախատեսում գալիք տարվա պաշտպանական բյուջեում, այլև հենց այս ուղղությամբ համագործակցություններ հաստատում մեր ամենատարբեր միջազգային գործընկերների հետ։ Ես հասկանալի պատճառներով չեմ ցանկանում շատ ավելին խոսել պաշտպանական ուղղության մասին, համարելով, որ կան բազմաթիվ նրբություններ, որոնք հրապարակման ենթակա չեն։ Փոխարենը միջազգային հանրության հետ դաշնակցելուն ուղղված մեր աշխատանքները ավելի քան հրապարակային եւ թափանցիկ են, եւ բոլոր մակարդակներում՝ վարչապետի եւ արտգործնախարարի հանդիպումներից մինչեւ խորհրդարանական դիվանագիտություն, հստակ են մեր հանրության համար։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ չկա որևէ հարթակ, որևէ բանակցություն, որտեղ հայկական կողմը չի ներկայացնում ամենայն մանրամասնությամբ թե Հայաստանի, թե Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը, եւ սա անում է մաքսիմալ փաստարկված, ոչ թե համեմված զգացմունքներով հանրության եւ ռեալ պոլիտիկի համար հատկապես անհասկանալի եւ եթե կուզեք, անընդունելի հասկացություններով, ինչպիսիք են օրինակ պատմական արդարությունը, այլ միջազգային իրավունքի եւ միջազգային ընդունված սկզբունքների լեզվով։ Չէ՞ որ երբ հողում ենք անում նրան, թե ինչ է խախտել Ադրբեջանը, ուղղակիորեն հողում ենք անում միջազգային իրավունքից ելնելով։ Հիմա փորձ է արվում կրկին դաշնետել այն կեղծ թեզը, թե Հայաստանը ձեռքերը լվացել է Ղարաբաղից կամ Հայաստանի համար Արցախը բերել։ Սա անամոթ եւ կեղծ թեզ է, եւ ես ավելի քան վստահ եմ, որ մեր քաղաքացիները շատ լավ գիտեն որն է իրականությունը։ Իսկ իրականությունը գործողություններն ու քայլերն են։ Օրինակ, գալիք տարվա մեր բյուջեում Արցախին հատկացվելիք 144 միլիարդ դրամը։ Կամ խորհրդարանական դիվանագիտության մասին, երբ խոսում ենք, ընդդիմությունը մեզ դատապարտում է, թե չենք խոսում այլևս Լեռնային Ղարաբաղի մասին, դուրս ենք մղել մեր բառապաշարից, ես ուզում եմ մեջբերել հենց այս օրերին, հենց երեք արտգործնախարարի ելույթից հատված ՀՀԿ նախարարական խորհրդին, եւ ուզում եմ ուշադրություն հրավիրել կոնկրետ բառերի վրա։ Այսպիսով մեջբերում եմ, մարտ եւ օգոստոս ամիսներին Ադրբեջանը շարունակեց իր սադրիչ եւ ագրեսիվ գործողությունները Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ։ Երակողմ հայտարարությունների բացահայտ խախտմամբ Ադրբեջանը փաստացի էթնիկ զտումների ենթարկեց Լեռնային Ղարաբաղի եւս մեկ բնակավայր եւ փորձեց խոչընդոտել Լաչինի միջանցքի գործունեությունը, որն ավելի քան 120,000 մարդու համար կյանքի ճանապարհ է։ Կամ
Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության հարցը պետք է համակողմանիորեն հասցեագրվի։ Այս հարցերը մշտապես եղել են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից առաջնորդվող խաղաղ գործընթացի հիմքում։ Այստեղ ուշադրություն են բարում հրավիրում բանալի բառերի վրա. Էթնիկ զտումներ, 120,000 մարդու կյանք, կյանքի ճանապարհ։ Այ հենց սրանք են այն բանալի բառերը, որոնք ընկալելի են միջազգային հանրության համար, նաև հենց այս օրերին առկա միջազգային իրողությունների համատեքստում։ Ուստի եւ լավագույնս են ծառայում մեր նպատակին, այն է ադրբեջանական ագրեսիայի դեմ միջազգային հանրությանը մեզ դաշնակից դարձնելուն։ Սրանք գործողություններ են եւ հաշվարկված աշխատանքներ, ոչ թե անպատասխանատվություն եւ արկածախնդրություն։ Մնացած հետեւությունները թողնում եմ մեր հանրությանը։ Շնորհակալություն։